Հարգելի գործընկերներ, ներողություն, բայց ես էլ պետք է շեղվեմ թեմայից։ Չէ, չէ, մի բան ասեմ, էլի ժողովուրդ, դուք վերջն եք, սենց բան գոյություն չունի։ Երևան Ստամբուլ չվերթը նախաձեռնվել է 2003 թվականին, առաջին չվերթը տեղի է ունեցել հոկտեմբերի 16-ին Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակ, երբ մեր դաշնակցական գործընկերները արդեն եղել են իշխանության մեջ։ Չվերթը նախաձեռնվել է Ստամբուլյան ինչ-որ ընկերության և հայաստանյան Բագրատ Տուր ընկերության կողմից։ Չվերթը կանոնավոր կերպով գործել է մինչև 2015-16 թվականը, այնուհետև հայաստանյան շուկա է մտել թուրքական Ատլաս Ջեթ ընկերությունը 2016 թվականի, ձեռք է բերվել երկկողմ համաձայնություն, որ դեպի Ստամբուլ թռել է հայկական ընկերությունը և դեպի Երևան թուրքական ընկերությունը։ Սա շարունակվել է մինչև 2019 թիվը, այնուհետև մնացել է միայն թուրքական ավիաընկերությունը դեպի կանոնավոր չվերթներով դեպի Երևան։ Այսինքն, այս փոքրիկ ուսումնասիրությունը ես կատարեցի իմ գործընկերների և համապատասխան ոլորտի մասնագետների հետ երևի 15 րոպեում, ուղղակի ուզում էի հասկանայի ինչն է պատճառը այդ ոգևորության, պարզվեց մի հատ էլ անռիվատուրը պատկանում է Ռիփսիմե Ստամբուլյանին, պարզվեց, որ նա գումար է վաստակել Թուրքիա Հայաստանի քաղաքացիների տանելով։ Երեսպաշտության բացառիկ օրինակ, սա խայտառակություն է ժողովուրդ, ես չգիտեմ դուք ես ինչ եք անում, դուք պատկերացնում եք, եթե մենք մի կես ժամ զբաղվենք ձեզանով տակի ինչ է մնալու, չի կարելի, ես ինչ եք անում, ժողովուրդ ջան, վերջացրեք, անհարմար է, անհարմար է ուղղակի։